տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, որ երբ կինոթատրոնում արտասահմանյան ֆիլմ ենք դիտում ու հանկարծ էկրանին գրվում էր հայերեն ազգանուն, միանգամից բոլորը սկսում ենք ծապտալ ու ուրախանալ։ Մենք եղել ենք այն մարդիկ, որ երբ լույս չկար, բոլորս նստած լոտո ենք խաղում, որ մի ձև ժամանակը սպանենք։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր դպրոցում սովորելիս 2 կոպեկ ենք մուծում կոմսոմոլի համար, որպես անդամավճար։ Եվ վերջապես, մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր կյանքի ընթացքում տեսել են չեկի խանութներ։ Imost. Edge. Tier 1. Այսա շատ կարևոր էր։ Լավ, իմ մոստը։